Ճանապարհաշինը արական աշխատանքներ արդեն մի քանի օր է ինչ տեղի են ունենում Բարալետ գյուղից դեպի Կաջո գյուղ տանող եւ Բարալետ գյուղից Իխտիլա գյուղ տանող ճանապարհահատվածների վրա։ Կոնկրետ այս հատվածը Բարալետ դեպի Կաջո ճանապարհահատվածը 2 կիլոմետր կլինի ասֆալտ, ու այնուհետեւ 2 կիլոմետր հետո միջև Կաջո, մոտավորապես 1 կիլոմետր ու կես արդեն խրեշապատ ճանապարհ։ Ну ճանապարհը գնի իդեալական, դե դուք արդեն տեսնում եք ժողովուրդը մարդիկ տեսնում են, թե ինչպիսի ոգով, ինչպիսի որակով ճանապարհներ է կառուցում։ Ու այս ճանապարհից բացի արդեն շինարարությունը կատարվում է այս մյուս Էխտիլա Բարալետ ճանապարհ հատվածը, այնտեղ էլ է սկսված մեր շինարարությունը։ Մի խոսքով շատ նորմալ է, շատ ողջունելի է այս տիպի աշխատանքներ կատարելու համար, թե մեր մունիցիպալիտետին, թե մեր Վրաստանի Հանրապետությանը, մեր կառավարությանը։ Իրոք ժողովրդի անունից ես խորին շնորհակալություն եմ հայտնում նման տիպի աշխատանքներ ծավալելու համար։ Շինարարական աշխատանքները կատարում է ՇՊՍ Լուկրի ճանապարհաշինարարական կազմակերպությունը, որի աշխատակիցները ժամանել են ախալքալաք Թբիլիսից։ ՇՊՍ Լուկրի կոմպանիա ձալյան սախմարեսի, ձալյան կարգի կոմպանիա արի, դա իս պիճոյբից ձալյան կարգի կետելի խալխի արյան, դա թիթոնաս թավիս մխրիդան, վրացեր են երկու բար իրան սիո հասկնան, իրան խոսք են տով մեր Սուրբովանեզի ճամփան, Գեղամիջի ճամփեք ես հանած ասվաբան, ավազը, եվալ, ահագին իրանց կողմեն աշխատանքներ կենեն, տիպը նվիրատվություն մեր գյուղացիքին։ Երկու ճանապարհների կոպիտալ վերանորոգման համար հատկացրած է 1.900.000 լարի գումար տեղական բյուջեից։ Աշխատանքների ընթացքին աչալուրջ հետևում են ախաքալակի քաղաքապետարանի աշխատակիցները Յուրի Խունանյանի գլխավորությամբ։ Երևի կարելի է ասել, մեր տեղական բյուջեի հաշվին այս երկու ճանապարհը, մեկը Բարալետից դեպի Կոչի տանող ճանապարհը, մյուսը այսօր է սկսվել նորից արդեն շինարարական աշխատանքները Բարալետից դեպի Իխտիլա տանող ճանապարհն է, որ տեղական բյուջեի հաշվին է կատարվում, մոտավորապես կազմում է երկուսը իրար հետ երկու պրոյեկտը 1.900.000-ից մի քիչ ավել երևի, դա այնքան էլ մեծ, այսինքն եթե հաշվի առնենք, որ մեր շրջանի ճանապարհների վիճակը այնքան էլ մեծ չափ չի, բայց այսօրվա դարությամբ ինչ հնարավորություն ունենք, արել ենք ամեն ինչ, որպեսզի այս երկու ուղղությամբ գոնե մի քիչ թեթևացնենք մեր ժողովրդի երթևեկության պայմանները, որպես կարողանան նորմալ ձևով երթևեկեն։ Դեպի Կոչիո տանող, այսինքն Բեժանո տանող ճանապարհը հասնելու է մոտավորապես 2 կիլոմետր 300 մետր երկարություն կունենա, մնացածը մինչև գյուղ կատարվի այս հողային աշխատանքները, ճանապարհը կլինի նորմալ երթևեկելի, եկող տարվանից հույս ունենք, եթե մեզ բյուջեն հնարավորություն տվես, որ պիտի շարունակենք այդ ճանապարհը մինչև հասնել մեր շրջանի վերջը, վերջին գյուղը, Բեժանո գյուղը։ Ինչ վերաբերում է Իխտիլային, այս տարվա մեջ այդ ճանապարհը Բարալետից կհասնի մինչև Իխտիլա գյուղ, դա էլ մոտավորապես էլի մոտ 2.5 կիլոմետր երկարություն ունեցող ճանապարհ է, այնպես որ այս պրոյեկտները մենք կհասցնենք լիիրավ ձևով նորմալ որակյալ կկատարենք նոյեմբեր ամսվա մինչև վեշներ իրանց սրոքները, ու երևի մինչև ծույնը գալը մենք կհասցնենք ճանապարհների շինարարությունը։ Գյուղերի բնակիչները անհամբեր սպասում են շինարարական աշխատանքների և ասֆալտապատմանը ավարտին։ Յուրաքանչյուր մի թիզ, մի գործ ժողովրդի կողմից գնահատվում է։ Ես ժողովրդի կողմից շատ շնորհակալություն եմ։